Հայաստանի Լոռու մարզի Պրիվոլնոյե գյուղի բնակիչ Գևորգ Մանուկյանը վերջին 5 տարիներին հրաժարվել է վճարել իր հողի հարկն ու 550 000 դրամի պարտքե կուտակել։ Գործը հասել է հարկադիր կատարողներին, բայց պնդում է, չի վճարի, քանի դեռ ցեխոտ ջուր են խմում ու քարուքանդ ճամփեքով գյուղ հասնում, տեղեկացնում է Ազատություն ռադիոկայանը։ Լավ բան չտեսա։ Գյուղը քանդելուց բացի ոչ մի բան չտեսա։ Ոչ ճանապարհ, ոչ ջուր։ Մենք չենք ուզում, որ աշխատենք, մեզ ձերի տան մենք ուտենք։ Մենք ուզում ենք աշխատենք, ստեղծենք, բայց մարդկային ձևով ապրինք։ Մեքենաներն ու անասունները գյուղի խմելու ջրի միջով են արոտավայր հասնում։ Էսի ջուրն է, որը որ գալիս է մեր խմելու ջուրը։ Հեսա մեջով պետք է անցնենք, մեքենայի ագները լվանանք ու պետք է գնա խմելու բասենի մեջ։ Մի քիչ վերև եթե տանեմ, այդ գետի վրա այնտեղ կովեն են առաջում հիմա, կեղտոտում մեջը, մենք էլ խմում ենք։ Գյուղի երկարամյա բնակիչը ցույց է տալիս իրենց խմելու ջուր դարձած գետակն ու ասում, հարկեր չի վճարի, քանի դեռ ոչ մի պաշտոնյա իր ծառայողական մեքենան չի վնասել գյուղի ճամփեքին ու չի համտեսել խմելու համար վտանգավոր այս ջուրը։ Էս բասենն է, էսենց, ցանկացած մարդ լուբոյ ժամանակ բերի մի մեշով թույն լցնի ստեղ, մյուս օր ավարով գյուղի կեսը չկա։ 90% է գյուղի, չգիտի ինչ է խմում։ Գյուղացիք վախում են խոսալ, վախում են։ Չգիտի ինչ է խմում, վախում է խոսալ, վախում է վաղվա մասին։ Մտածելով ինչ կերնի իր գլուխը, ես էլ չգիտեմ իմ գլուխը ինչ կերնի վաղը, որ ցույց տվեցիք սա։ Ինչի եմ պետք հարկ տամ, ճանապարհ չունենանք, խմելու ջուր չունենանք։ Մենք չենք ուզում, որ մեր փողերը թալանվել տանեն ու մենք էլ բաբշե ոչ մի բանից իրավազուրկինք։ Վրաստանի հետ սահմանակից գյուղի բնակիչները բազմաթիվ դիմումներ են գրել, վերևներ հասել, բայց հարցն այդպես էլ չի լուծվել։ Այ դպրոցի ջուրը աղավոր է, շատ աղավոր է, չես կարող մեզ, երեխեքը գնում են այնտեղ, շատ շատ կեղտոտ ջուրն է։ Այո, ես աշխատում եմ դպրոցում, բանը հավաքարար, բայց շատ աղավոր ջուր է, երեխեքը ոնց են խմում, չեմ հասկանում։ Հələ գնա Երևան, ասա Պրիվոլն, ասա ո՞րտ է Պրիվոլն։ Երևան քես, ասում գնա Կալինին, հարցրու մտամ տեղը շատ գիտե, Ստեփանավանցիկ մտամ շատ գիտե։ Կալինին ոֆենյա, ճաքսա։ Իսկ առաջներում առաջ ջուղն էր, այո, կինո էլ էին գնում, թատրոն էլ էին գնում, ամենտեղ էլ գնում էին։ Հե, չմենք վերացված ենք այս աշխարից։ Մինչդեռ Պրիվոլնոյեի բնակիչ Գևորգ Մանուկյանն աջ ու ձախ ցույց է տալիս գյուղի դատարկված տներն ու վստահաբար ասում, այս իրավիճակում գյուղը կշարունակի դատարկվել։ Դատարկ։ Մի հատ ծեր ռուս ապրում։ Դատարկ։ Թոշակառու մարդիկ։ Ծեր, դատարկ, դատարկ։